ինչպես եք, պետք է որ լավ լինեք, չէ, այսօր մեր նոր դարվա երկրորդ պաշտամունքի օրն է, կիրագին, երկրորդ կիրագին է, ավարտվեցինք մեր Աստվածը մեր դերը պաշտելու համար, փառք իրեն, փառք անվանա. Մի քիչ առաջ քույրերս երգեցին, որ ով եմ ես, չէ, ով եմ ես. Լուրջ մի խոսք է, ով եմ ես, աշխարհի մարդկանց, որ հարցնես, իրենց գովեստի բաները գասեն, թե ովքեր են իրենք. Բայց եթե ինձ հարցնեք, թե ես ով եմ, ես հիվանդ եմ. Հիվանդ եմ. Երեք շաբաթ է վրայիցս չի անցնում, անընդհատ հազում եմ, ջերմություն չունեմ. Բայց հազում եմ, չի անցնում. Բայց հույսով եմ, որ գանցնի, եւ շնորհակալ եմ Աստծուս, որ հիվանդ եմ, որտեւ ամեն բաները բարի գործագից են լինում, նրանք, որ Աստված են սիրում. Ձեր աղոթների իրարու աղոթելու գարիքը ունենք. Ուրեմն աղոթեք մեզ համար, որպեսզի գործագից լինեք աղոթներով. Ալիսն էլ հիվանդ է, չկարողացավ գալ, բայց հույսով ենք, որ ձեր աղոթների շնորհիվ կլավանանք. Ինչպես գիտեք, ես նոր դարուց առաջ սկսել էի եկեղեցիի մասին խոսել եւ նոր դարվա կաբակտությամբ մեկ շաբաթ հետ մնաց, չկարոզեցինք. Ես այդ կարոզը պիտի շարունակեմ դարձյալ, բայց այսօր չգիտեմ ինչու, ինչպես Աստված սրտիս մեջ ուրիշ մի նյութ տրավ, նախ դրա մասին խոսեմ. Ինչպես որ եղբայրը գարտած Հովաննու Ավետարանի 17-րդ գլխից Քրիստոսի քահանայապետական աղոթքը, որտեղ որ ասվեց, որպեսզի ճանաչեն քեզ ճշմարիտ Աստվածը եւ Հիսուս Քրիստոսը դուն խրգեցիր, այս է հավիտենական կյանքը, որ ճաշնան ճշմարիտ Աստվածը եւ Հիսուս Քրիստոսը, որ դու խրգեցիր, ճանաչան։ Ճանաչան ճշմարիտ Աստվածը, ով է ճանաչում ճշմարիտ Աստուն։ Եվ Հիսուս Քրիստոսը, ով է ճանաչում։ Լուրջ հարց է, մի քիչ դրա մասին խոսեմ։ Նախ նյութ վերցնեմ առաջի անգամ, երկրորդ Տիմոթեոսի թղթից, երկրորդ գլուխ, այնտեղ երկրորդ գլխի 15 համարի մեջ այսպես է գրում առակյալը, ջանք արա, որ անձդ ընդիր ցուցունես Աստծո առջև, այնպիսի բանվոր մը լինելով, որ պիտի չամանչես ճշմարտության խոսքը շիդակ բացադրել։ Շատ կարևոր բան նկատեց առակյալը Դիմոթեոսին պատվիրել, երդասարդ քարոզիչը, Քրիստոսի ձարան զինվորը, որ ջանքանի ինքը ճշմարտության խոսքը ճիշտ բացադրի, շատ կարևոր է, ճիշտ բացադրի, թե իրեն համար եւ թե նրանց էլ, որ իրեն լսում են։ Ուշադիր եղիր, ասում է, քու անձիդ եւ վարտապետությանը։ Որովհետեւ այնքան զուրդիկ մուրդիկ բաներ խոսող մարդիկ կան, եղել են եւ մինչեւ հիմա էլ կան։ Սխալ վարտաբերություններ, սխալ ուսուցումներ, ինքնահնար բաներ։ Եվ այն բաներին, որոնք իրենց խելքը չի հասնում, ոտք են գողում, որպես ճշմարտություն։ Եվ այնքան միամիտ հավատացյալներ կան, խապվում են նրանց, տարվում են նրանցով։ Բա մեղքը չի այդ ժողովուրդը։ 1700 տարի սխալ ուսուցումներով մինչև այստեղ հասավ։
Սրանց կարգին Արաքյալը երկու մարտիկ է հիշում, ասում է Հիմենոս եւ Փիղեդոս։ Մերգու մարտիկ, մտելեն եկեղեցիի մեջը, ծուրբաներ են սովորացնում։ Դրա համար ասեց Արաքյալը, որ դու զգույշ եղի փուչ խոսքերից, հերու մնա, բարա ազգահամարների վրա եւ վիճաբանություններ եւ այլն, հերու մնա այս բաներից, քանզի նրանք ավելի առաջ կերտան անբարիշտության մեջ եւ անոնց խոսքը քաղցկեղի պես կջարակե, քանզերի նման տարածվում է։ Նրանց կարգին են ասում է Հիմենոսը եւ Փիլեդոսը, որոնք ինչ էին ասում, ասում էին, որ ճշմարտություն են, մոլորեցան ու ասում էին, մերելների հարությունը արդեն եղել է եւ մարդկանց հավատքը գործանում էին։ Պատկերացնում եք, խեղճ միամիտ հավատացյալները մանավանդ այն ժամանակ իրենց ձեռքին ավետարան չունեն, բան չունեն, իրենց բերանները բաց, նոր մի ուսմուն կրոն են ընդունել, պիտի լսեն, բան պիտի սովորեն։ Ու ելնում են, ապեղ ծպեղ խոսում են, առանց, անհիմն, առանց հասկանալու։ Իբր մերելների հարությունը արդեն եղել են, մարդկանց հավատքը գործանում են։ Դե նրանք էլ ասում են, որ սրանք երևի աստծո քարոզիչներն են, վարդապետներ են, ուրեմն եթե մերելների հարությունը արդեն եղել է, մենք ուշացել ենք։ Եվ գործանում էին մարդկանց։ Եվ քանի որ լսողներն էլ դեղաներ էին հավատքի մեջ, ականջ էին գաղում նրանց եւ մոլորում էին խեղճերը։ Այդ դրա համար կարևոր էր, որ Դիմոթեոսը սովորեր, որպեսզի ինքը ճշմարտության խոսքը շիդակ բացատրեր։ Մեզի շատ կարևոր է, եղբայրներ, քույրեր, ամեն բանից ավելի պետք է, որ մենք ճիշտ սովորենք։ Մեր հոգևոր կյանքի հիմքը պետք է ճիշտ լինի։ Ես շնորհակալ եմ այն Աստծուց, որը ինքը ուղիղ ճամփու վրա է դրել մեզ։ Եթե մենք չխոդորենք այս ճանապարհից, մենք կփրկվենք։ Վաղ, ուրեմն խապեցին մարդկանց, խապեցին ավադացյալներին, Աստծո եկեղեցին գործանեցին, Սատանան հաղթանակի դրոշակ կանգնեց, այդպես եղավ։ Բա ուր են ամենակարող Աստվածը, որ չի կարողանում այս սուդուպուտ մարդկանց վերացնի, կամ չի կարողանում Սատանային վերացնի։ Այսինց խոսքերը անիմաստ դկետ-դկետ խոսքեր են, Աստծո խոսքը չիմանալ է։ Աստված հավիտենության մեջ նստած է ինքը իր աթոռի վրա։ Ամենագարող Աստված է, նրա աչքերի առաջից մի բան չի փախչի։ Այդպես մտածողների համար Աստծո խոսքը հետևյալն է ասում. Բայց Աստծո հիմը հաստատուն կգենա, ու այս կնիքը ունի, որ դերը կճանչնա անոնք, որ իրն են։ Աստծո հիմը հաստատուն է։ Իմացաք, սա անգավ հավատքից, նա անգավ հավատքից, նա ձուրբաներ խոսեց, նա այսպես արեց, այնպես քարոզեց։ Թող անեն։ Աստծո հիմը հաստատուն է։ Աստծո հիմը, Աստծո դնդեսության հիմը գայուն է, ժայռի վրա է շինված։ Եվ Հիսուս ասեց. այս ժայռի վրա պիտի շինեմ իմ եկեղեցին, և դժոխքի դռները պիտի չախտեն։ Աստծո հիմը անխորդակելի է, անխորդակելի։
Այնպիսի մեկը չկա, որ կարողանա Աստծո դեմ հաղթական դրոշակ բարձրացնի։ Այս երևույթին հիմա Սատանան հաղթել է, բոլոր աշխարհը չարի մեջն է, և մարդիկ ընկած են նրա ջրերի մեջ, գնում են։ Այս երևույթին հաղթանակ ունի Սատանան, հիմա Աստուն հայողները, Հիսուսին հայողները, ամեն բան ասողները շատ են հիմա, Աստված համբերող է շատ, իմ շատ ոնց մեն լուր գենալուս համար է, որ ինձ մեջ չեք բախնարը սավ Աստված, բայց ձեր հանցանքները ձեր արջև իրի շարեմը սավ։ Բոլորը Աստո դրան արջևից պիտի ասնեն, ուզեն թե չուզեն մի օր, կարևոր չի, հազար դարի առաջ են մահացել թե չէ։ Աստծո իմը հաստատուն է, որտեղից գիտենք, Առաքյալը ասում է, և այս գնիքը ունի, գնիք ունի, եկեղեցին գնիք ունի, որը մեկը չի կարող խախտել։ Ինչ է այդ գնիքը, որ դերը գջանչնա անոնք, որ իրն են։ Դերը ճանաչում է իրեններին, անոնք, որ իրենն են, ճանաչում է Աստված։ Այս սա է գնիքը։ Այդ հիմը մեկը չի կարող խախտել, չի կարող համեզել Աստուծուն, որ ինքը ինձ չջանչնա, քեզ չջանչնա, մեզի չջանչնա, մտկափոխանի Աստուծուն, այդպիսի մարդ մեջ չկա։ Դերը կջանչնա անոնք, որ իրն են։ Եվ Հիսուս աղոթեց, որպեսզի ջանչնան միայն ճշմարիտ Աստվածը և Հիսուս Քրիստոսը, որ դու խրգեցիր։ Այս կրությունը, որ Առաքյալը մեզի առաջ բերավ, այս կնիքը ունի, որ դերը կջանչնա անոնք, որ իրն են։ Վգայությունը բերված է դերոջը խոսքից, Նավում Մարգարեի առաջի գլխից կարտանք, առաջի համարից, Եհովա նախանձոտ ու վրեժխնդիր Աստված է։ Հիմա եվ որ ասում ենք Եհովա, ովքեր որ ձանոտ չեմ, պիտի ասենք Եհովայի վգայն սրանք, ինչ է։ Այո, իսկական Եհովայի վգաները մենք ենք, բայց մենք Եհովա չենք կարոզում, մենք կարոզում ենք Հիսուս Քրիստոսը, որովհետև հինգ դագարանի փրկիչը Եհովան էր, Եհովա Սաբաւոթ դեր զորությանց։ Նոր գդագարանի փրկիչը նույն Եհովան է, որ Հիսուս փրկիչ անունով հայտնվեց մեզի։ Մեր կատարած տեղը Մարգարեությունից է, հին գդագարանից, դեր Քրիստոս աշխարհ չէր եկել։ Եհովա վրեժ առնող ու բարգության դեր է, Եհովա իր հակարագորդներին վրեժ գառնե, ու իր թշնամիներուն բարգություն կբահե, Եհովայի ճամփա մրիգի ու փոթորիգի մեջ է, ու ամբերը անոր ոտքերուն փոշինեն, ծովուն կսաստե ու զանիգա կցամքե ծնե, և բլոր գետերը կչորցնե, լերները անգե կդողան ու բլուրները կհալին, երգիր անոր երեսեն կխախտի, աշխար ու անոր բոլոր բնակիչները, անոր ծասումին արջև ով գրնագայնիլ, և անոր սաստիկ բարգությանը ով գրնա դիմանալ, անոր սրտմտությունը գրագի պես կթափի ու աբարաժները անգե կխորդագին։ Աստված այսպես է իրեն հագարակ եղողներին, ինքը բորբոքած կրագով իդի հայտնվի վրեժ առնելու բոլոր նրանց, որ Աստված չեն հավատում և Հիսուս Քրիստոսի ավետարանին չեն ենթարկվում։ Բայց Եհովա բարի է, նեղության օրը ամրություն է, ու իրեն աբավինողները գջանչնա,
Եհովան բարի է նեղության օրը աբավեն է եւ իրեն աբավինողները գճանչնա ինքը, ինքը գճանչնա։ Եվ անոնք իմս պիտի լանսավ դերը, երբ իմ սեպական գանձը շողվեմ։ Նեղության օրը ամրություն է։ Եհովան նեղության օրը ինքը ամրություն է, ամրություն բարը ըստ բնագրի ինքը հաշա բարը, բարն է, կամ անգլերեն մեջ refuge գրված է, աբաստանարան։ Ամրություն գրված է այստեղ, որ մենք կարդում ենք, աբաստանարանն է, ասված, Եհովա բարի է, նեղության օրը աբաստանարան է։ Գիտեք, չէ, որ հին գդագարանի ժամանակ հինգ քաղաքներ գային, աբաստանի քաղաքներ, եթե մեկը մարտահրավեր լիներ, արյան վրեժ խնդիրը կարող էր սպանել, որպեսի չսպանի, փախչում էր ինքը աբաստանի քաղաքը, որպեսի ողջ մնա, մինչև որ քննություն էին անում։ Եվ Դավիթը հաջող սաղմոսների մեջ աղոթում էր. Դերը իմ աբաստարանս է։ Նեղության օրը աբաստարան է դերը մեզի։ Մենք միայնակ չենք։ Դեև մահվան շուկի ձորի մեջ ալբադադիմ, չարեմ միլի չվախտամ, որև դեղ դու ինձի հետ ես։ Դերը մեր աբաստարանն է։ Դավիթ մի անգամ իր սաղմոսի մեջ այսպես է գրում, ասում է, աբաստանս, այսինքն աբաստանարանս ձախողեցավ, refuge failed me, ձախողեցավ, մի բանի էր աբավինել մարդը, հույսը դրա վրա էր դրել, այն էլ խապեց։ Բազում անգամներ Իսրայելի ժողովուրդը Եգիպտոսին էին վստահում կամ Ասորեստանին և խապվում էին։ Եթե մենք Աստծո բացի ուրիշ բանի ենք աբավինում, խապվում ենք մենք։ Դերն է մեր աբաստանարանը։ Նեղության օրը անիկա աբաստանարան է։ Տերոջ անունը պետք է կանչենք։ Իրեն աբավինողները գճանչնա ինքը։ Տեսնենք այս ճանչնալը ինչ է, ճանչնալ, ճանչնալը գիտեք, չէ ինչ է, ճանչնալը, իր արդ ճանանչում ենք, չէ մենք, ինչ ճանանչում եք, ես ով եմ, չեմ կարծում, որ ինձ ճանաչեք դուք, ոչ էլ ես եմ ձեզ ճանանչում, մենք դեմքով ենք ճանանչում իրար, այդպես չի, մենք դեմքով իրար ճանանչում ենք, բայց մեր ներքին կառուցվածքը, մեր քարակտերը, ներքին մեր խորհուրդները, մտածմունքները, ով գիտե, ով գիտե։ Լավ է, որ չգիտենք, Փառք Աստծո, որովհետև մենք մեր մեջ այնքան գեշ խորհուրդներ կան, որ եթե մեր ճակատին գրվեր, իրար երես պիտի չգրնայինք նայել։ Աստծո ճանաչողությունը այդպես չէ։ Մի անգամ ասված Սավուղի մերժեց և ուրիշ թագավոր պիտի դներ իր փոխարենը, Սամուել մարգարեին ասես յուղի շիշը դար և գնա Հեսեի դանը, նրա դղաներից, 7 տղաներ ուներ Հեսեն, տղաներից մեկին թագավոր օձի իմ ժողովրդի համար, և Սամուելը գնաց, Հեսեն դիմավորեց իրեն, և առաջինի եկավ Սամաա հասակով, երևույթով, ասեց, այ վայել թագավոր է սա, ասված ասեց, չէ, չէ ասեց, ես նրա հասակը անարգեցի, մարդը
երեսին գնայի ասեց, բայց դերը սրդերը եւ երուգամուկները գքննի։ Եվ այդ վեցին էլ չընդրեց, ամենափոքրը Դավիթին ընդրեց։ Դավիթին էլ երդասարդ տղա էր գարմիր երեսներով, հովիվ էր ինքը։ Աստվադիր ժողովրդի վրա հովիվ ընդրեց։ Մենք հաջող մարդկանց երեսին ենք նայում, եւ մենք մեր արժևորումը գնահատանքը դալիս ենք, բայց այդպես չի, այդպես չի։ Բողոս Սարակյալը ինքը դեսկով նվաստ մարդ էր երևում, դեսկով, մի բանը չէին կարող ակնկալել իրենից, բայց Աստծո մեծ արաքյալն էր, որ ամբողջ հեթանոս աշխարհին արաքյալ եղավ ինքը, Աստծո անքննելի խորհուրդները խոսեց ու բացատրեց Փառք Աստծո, որ Բողոսի մեզ մեկին հանեց Աստված, որ նրա գրությունները մեզ ապրեցնում են։ Եվ Բողոս ասում է, շնորհքը իմը չի, դերոջը շնորհքն է։ Ուրեմն ճանաչել բնագիրը եբրայերեն յադաբարն է, կամ հունարեն բնագիրը գինոսկա բարն է, գինեսկո բարն է, մենք ճանաչել ենք, ճանաչել բարն ենք դրել այնտեղ, եթե բնագրի մեջ նայենք, գինեսկոն է, կամ յադան է, մենք թարգմանել ենք ճանաչել։ Ճանաչելը մեր իմացած ճանաչելուց շատ ավելի անթին է, ճանաչել, գիտնալ, իմանալ, ըմբռնել, հասկանալ, այդ բոլոր բաները ունի իր մեջը։ Աստված մեր նման չի, որ երեսից է ճանաչում։ Հետո էլ դարիներով, եթե չտեսնի, ձերանանք չճանաչի մեզի։ Աստված մեր սրդերը և երիկամունքներն է քննում։ Աստված մեզ ճանաչում է։ Մեր էությունն է ճանաչում Աստված։ Մեր նախահայրենին է ճանաչում Աստված, մենք որ սերնդից եկանք, մեր բաբը ով էր, բոլորին ճանաչում է ինքը Աստված։ Հիմա կարող է մտածեք, որ ես նախասահմանություն եմ կարոզում, չէ, predestination, ես նախասահմանություն չեմ կարոզում, բայց նախասահմանության մեզ մի բան է, նախասահմանություն բարը չեմ գործադելու, չեմ գործադում։ Աստված ճանաչում է, բոլորիս էլ, մենք դեր չծնված ճանաչում է։ Այդպես կլինի Աստված լինելը, որ ամենագետն Աստված է, ամեն բան գիտե։ Եվ եկեղեցին աշխարհի սկզբից առաջ արդեն ինքը ծրագրել էր, հատակագի ձգար։ Մենք կարդում ենք Գալատացիս 4-րդ գլխի 8-ին ամառների մեջ հետևյալ բաներն է գրված, բայց ասում է, այն ժամանակ, որ չգիտեիք Աստված, ծառայում էիք նրանց, որոնք ի բնե Աստվածներ չէին, մարդիկ չգիտեին, Գաղադացիները չգիտեին ճշմարիտ Աստված ինչ է, և ի բնե չասվածներին էին հավատում, մի խոսքով։ Բայց եվ որ դերոջը դարձան, սակայն հիմա, որ ջանցակ Աստված, մարավանդ որ դուք Աստուծո մեջ ջանցվեցաք, ինչպես կուզեք նորեն դառնալ այն դգար ու չքավոր սկզբունքներուն, որոնց նորեն կուզեք ծառայություն ունենալ։ Խեշ մարդիկ է, մի քիչ առաջ ոնց որ ասեցինք, գող ու ավազակներ մտան եկեղեցիի մեջը, ասեցին, լավ է, որ Քրիստոսին պիտի ավադաս, բայց օրենքը բահել գա, թլփադություն գա, Մովսեսի պատվիրած օրենքները բահել գա, այս բոլորը իրար հետ միասին պիտի լինի, և մարդկանց հավատքը գործանում էին։
Եվ գվախնամ, ասեց Արաքյալը, որ բարապ տեղն եմ աշխատել ձեր վրա։ Սակայն հիմա, որ ջանցակ զաստված, մանավանդ, որ դուք աստուծո մեջ ջանցվեցաք, ինչ ենք հասկանում դրանով, այն բաները, որոնք ջանցան իրենք, արդյունքն է աստուն աստված իրենց ճանչնալուն։ Եթե աստված իրենց չճանչնար, իրենք աստուն պիտի չճանչնային։ Եվ մեկը չի կարող աստուն ճանչնալ, մեկը չի կարող Հիսուսին ճանաչել, եթե աստված իրեն չհայտնվի։ Եթե աստված մեզի չհայտնվեր, մենք ոչ աստուն պիտի ճանաչեինք, ոչ էլ Հիսուս Քրիստոսին պիտի ճանաչեինք։ Եվ Հիսուս ասեց, սրա համար ասում եմ ձեզի, որ մեկը չի կարող ինձ գալ, եթե ինձ խրգող հայրը չքաշի նրան, ու ես նրան հավիտենական կյանք պիտի դամ վերջին օրը։ Ուրեմն, հիմա որ դուք աստված ճանցակ, որտեղ աստված իրեն ճանցավ առաջ, դրա համար սկսեցին ճանաչել աստուն, սկզբական քայլերը արին, հավատքը լսել են և լսել աստծո խոսքեն, գամաց, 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 և Մարգարեն ասում է, այն օրը դերը պիտի ճանչնանք, և զանիգա ճանչնալու եդևէ պիտի ելնանք։ Ուրեմն մենք դերը ճանչնալու վրայով էլ բեյբի պիտի չմնանք, գամաց, գամաց, հոգևոր մենք պետք է որ հասակ ունենանք, հասակ ունենանք։ Եվ եթե մենք հետևող լինենք, կհասնենք այդ բանին, դերը մեզի կհասցնի։ Առաջին թուղթ Հովանու 4-րդ գլուխ 10-ամարի մեջ գրված է, որ այս բանի մեջ է սերը, որ ոչ թե մենք սիրեցինք զաստված, հապա անիգա մեզ սիրեց։ Հիմա մենք սիրում ենք, չէ, Պետրոս Արաքյալ ասում է, սիրում եք և ուրախանում եք, չէ, այդ նրա համար է, որ աստված առաջ մեզ սիրեց, և քանի որ աստված սեր է, երբ մեր սրդերի մեջ եկավ, մենք սկսեցինք աստուն սիրել, կամ աստուծ ծնվածներին էլ սիրել։ Ուրեմն առաջի դեղը միշտ աստվածն է։ Առաջին Կորինթացիս 8-րդ գլուխ 3-ամարի մեջ ասում է, իսկ եթե մեկը աստված կսիրե, ինքը անգե ջանցված է։ Եթե մեկը աստուն սիրում է, դա նշանակում է, որ ինքը աստուծ արդեն ճանաչված է, աստված իրեն ճանաչել է, որ աստուն կարողանում է սիրել, չէ՞։ Բա ուրախ չեք հիմա, որ աստված ճանաչել է ձեզի։ Աստված ճանաչում է անունով, ազգանունով, հայրանունով, քո ամեն ինչով, քո լավ կողմերդ, վատ կողմերդ, ամեն ինչով, քո լավ մարդ լինելու համար քեզ չի ճանաչել, քեզ փրկելու համար, փրկելու համար, որպեսզի մենք աստված սիրենք։ Ուրիշ մի համար Հովանու ավետարանից, Հովանու ավետարան 10-րդ գլուխ և 14-ամարի մեջ, այնտեղ տեսնենք ինչ է գրված, ասում է, ես եմ բարի հովիվը և կճանչնամ իմիններս, կճանչնամ իմիններս, ու կճանցվիմ իմիններես, ինչպես հայրը զիշ ճանցավ, ես ալ հայրը կճանշնամ, ու իմ կյանքս ոչխարներուն համար կդնեմ։ Ես կճանշնամ իմիններես, իմիններս ալ ինձ կճանշնան, ինչ լավ։ Ես կճանշնամ իմիններես, մեր իրեն ճանշնալը,
իր մեզի ճանչնալու հետևանքով է։ Եվ սա մեզ որքան ուրախություն պիտի պատճառի, չէ՞։ Այսքան միլիարդավոր մարդիկ եկել գնացել են աշխարհով մեկ։ Եվ այն էլ ձեզի ասեմ, մենք այնպիսի մի ժամանակի մեջ ենք ապրում, որ դարաշրջանների մեջ ամենալավ շրջանն է։ Եվ մեղքը չափից ավելի շատ է, բայց Աստծո շնորհքը եկեղեցիի վրա շատ մեծ է։ Ես եմ բարի հովիվը, ես կճանչնամ իմ ոչխարներս, անոնք իմ ձայնիս կլսեն ու իմ ետևես կուքան։ Իդեք հովիվը սրինգը կպչի այսպես, ոչխարները հետևից կերտան, ոչխարն էլի։ Ես կճանչնամ իմիններս ալ ինձի կճանչնան։ Հիսուս մեզի ճանաչում է, մեր ամեն ինչով, ինչպես Աստված է ճանաչում, այն մեզ էլ Քրիստոս է մեզ ճանաչում։ Հիմա մեր ճանաչողությունն էլ կամաց-կամաց զարգանում է, կամաց-կամաց։ Նոր որ հավատքի եկանք, այդպես չէինք ճանաչում, չէ, Հիսուսին։ Բայց քանի ժամանակ անցավ, տարիներ անցան, մենք ավելի լավ ենք ճանաչում, ավելի խորանում ենք, ավելի իր սիրո մեջ ենք խորանում, ավելի իր խոստումների մեջ, իր կյանքի վերաբերյալ բաներով խորանում ենք ավելի, ավելի ճանաչում ենք։ Անավատ մարդը չի կարող, անավատ մարդուն գայլի ես բաները ասա, բամը չի հասկանա ինքը, դու իրենց լեզու խոսողի մեզ ես, ոդար լեզու խոսողի մեզ ես իրանց, բայց դու հասկանալի բաներ ես ասում, ու իրենք չեն հասկանում, որտեղ չեն ճանցված Աստծո կողմանը։ Հովանու ավետարանի երկրորդ գլխից մի ուրիշ համար գարտամ, շատ հետաքրքիր համար է։ Երկրորդ գլխի 23 համարը։ Երբ Սադեկի Դոնին Ադենը Երուսաղեմ էր, շատ մարդիկ անոր ըրած հրաշքները տեսնելով հավատացին անոր անվանը։ Բայց ինքը Հիսուս իր անձը անոն չէր հավատար, վասնզի ինք գիտեր ամեն մարդ, ու պետք չէր, որ մեկը մարդու ոմա համար վգայություն դար իրեն, քանզի ինք գիտեր, թե ինչ կա մարդու ներսին։ Շատ մարդիկ այդ հրաշները տեսան, նշանները տեսան, հավատացին։ Բայց Հիսուս չհավատաց նրանց, ասել է, նրանց չվստահեց, նրանց ունեցած հավատքին չվստահեց Հիսուս, որտեղ նրանք, որ շատ անգամ հիմա էլ ասենք մարդիկ կան, որ ոգևորված, զգացումներից ոգևորված աբաշխարում են, իբր թե հավատքի են գալի և այլն, մի քանի անգամներ գնում գալիս են, նույնիսկ ամիջապես դեր դոդիկ-դոդիկ չարած ծառայության գործեր են փորձում անել, մեկ, երկու, երեք, մեկ էլ չկան։ Եվ Հիսուս սերմացանի արագի մեջ էլ ասեց։ Եվ մենք խաբում ենք, կարծում ենք, որ իրական են նրանք, որտեղ երեսին ենք նայում մենք։ Բայց նրան չէր վստահում Հիսուս, և իր անձը չէր վստահում նրանց։ Այստեղ վստահել բառը մանգլերենի մեջ թրաստ է գրված։ Թրաստն էլ հավատքի վես մի բան է, բայց մի քայլ էլ ավելի։ Այստեղ Միացյալ Նահանգներում էլ ինգրատ վիտրաստ ասում են, և ամբողջ դալրների, քոյինների վրա բան գրված է ինգրատ վիտրաստ, բայց
հույսները դրել են սատանայի վրա։ Հիսուս չէր վստահում նրանց։ Վազինձի ինքը գիդեր, այստեղ գիդեր բարը, գինոսկո բարն է դարձյալ, նշանակում է ճանչնալ։ Հիսուս ճանաչում էր, թե այս մարդը, այն մարդը ով է ինքը։ Ու բետ չէր, որ մեկը մարդում համար, Հիսուսին վգայություն դար իրեն համար։ Եվ ասեր, որ վարդապետ գիրես, սա լավ մարդ է, այսպես է, այնպես է։ Քանզի ինքը գիտեր, ինքը ճանաչում էր, թե ինչ կա մարդու ներսին, մարդու ներսն էր գարթում ինքը։ Ուրեմն երեսանց բաներ չէր խապվում դերը։ Եվ մի անգամ էլ ինչ եղավ, մի անդամալույց բերին իրեն, որպեսի բժշկի, 4 հոգի պատկարագի մեջ դրած, բերին դրին առջևը, Հիսուս նայելով դրանց հավատքը ասեց, որտյակ քաշալերվե, քո մեղքերդ քեզի ներված են։ Եվ այնտեղ փարիսեցիներ գային, իրենց սրդի մեջ մտածում էին, ասում են, «Էս ո՞վ է, որ էս հայություն է անում, ո՞վ կարող է թողություն շնորել, մեղքերի թողություն շնորել, եթե ոչ միայն Աստված»։ Դե հավատացեք էլի ուրեմն, եթե ասում է, ուրեմն Աստված է ինքը։ Չէ, ինքը Աստված չի, մարդ է ինքը։ Այդպես էին մտածում իրենց ներսը, և Հիսուս ասեց, ինչու ձեր սրդերի մեջ է չար խորհուրդներ եք մտածում։ Բամը չեն ասում, իրենց մեջ մտածում են, ինչու ձեր սրդերի մեջ չար խորհուրդներ եք մտածում, որը դյուրին է ասելը, քո մեղքերդ ներված են, թե ելիր ու քալե ասելը։ Եվ եթե ուզում եք իմանալ, որ որդի մարդու երկրի վրա մեղքերի թողություն դալու իշխանություն ունի, անդամալույծին ասեց, ելի մայջը դար ու գնա։ Այսպես է մեր Աստվածը, որ մեզի ճանաչում է, ոչ թե մեր մեջ լավ մի բան կար, դրա համար ճանաչեց մեզի, այ փրկվելու համար։ Աստված մեզ սիրեց, նախկա մեր սիրելը, ու իր որդին տվավ, որպեսզի մեր մեղքերին քավություն լինի։ Այստեղ մի ուրիշ համար էլ գա, ուզում եմ գարտալ, 6-րդ գլուխն է Հովաննու, 65 համարը։ Բայց ձեր մեջ են գան ոմանք, որ չեն հավատար, վասնզի Հիսուս, սկիզբեն գիտեր, թե ով են անոնք, որ չեն հավատար, և ով է անոր զիս, զինքը պիտի մատնե, ու գսեր, ասոր համար ձեզի ասի, որ մեկը չի գրնար ինձի գալ, եթե իմ հոր մեզ տրված չլա անոր։ Եվ այս պատճառով իր աշակերտներին շատերը ետ կացին, և այլ իրեն հետ չէին մտադիր։ Այնադեն Հիսուս 12-ին ասավ, «Միթե դու կալ գուզեք երտալ»։ Սիմոն Պետրոս պատասխան տվավ անոր և ասավ, «Տուն հավիտենական կյանքի խոսքեր ունիս, և մենք հավատացինք ու գիտցանք»։ Գիտցանք բառը Գինեսկոն է դարձյալ, ասիկին քեզի երեսան ճանաչելը չէ, հասկացանք, որ դու մարմնով եկած Աստվածն ես, գիտցանք, որ դու ես Քրիստոսը, Աստծո որդին։ Հիսուս պատասխան տվավ անոնց, «Ես ձեզ 12-ը չնդրեցի, ու ձեզ մի այլ մեկը սատանա է»։ Ասիկին հուտան։ Մի ուրիշ համար էլ գարտամ դարձյալ այս ուղղությամբ, Հուգասի ավետարանից գարտամ, Հուգաս և
24-ը, Հուգաս 24-36 համարը։ Ուրեմն Քրիստոս մեր ելներից հարություն արավ, Եվ ում որ երևաց չհավատացին, իրենց անհավատություն հետո երեսին զարգավ, Եվ Էմաոսի ճամփորդներին հանդիպեց, ինքս ինքը հայտնեց այնտեղ, Էմաոսի ճամփորդները ամիջովս յետ Երուսաղեմ եկան, Եվ աշակերտները մի տեղ հավաքված գտան, հավանաբար այն վերնադունը, որտեղ որ վերջին ընթրիքն էին արել, Եվ ողբում էին այնտեղ իրենց փրկիչի գորուստի համար։ Եվ Էմաոսի ճամփորդներին էին լսում, բայց հուսախապ էին, դժվարանում էին հավատալ, ու հանկարծ Հիսուս դռները փակ իրենց մեջտեղը գայնավ։ Եվ քանի որ այս բաները գխոսեին, Հիսուս ինքը գայնեցավ անոնց մեջտեղը ու ուսավ անոնց, խաղաղություն ձեզի, բայց անոնք զարհուրելով գվախնային ու գգարձեին թե ոգիմը գտեսնեն։ Խեղճերը, կարծում էին, որ ոգի են տեսնում, որտև մեր ելների հարության վերաբերյալ բամը չգիտեին իրենք և իրար հարցնում էին, մեր ելներից հարություն առնելը ինչ է։ Եվ Հիսուսը սավ անոնց, աղբրդիկ, ինչու խրոված եք, ինչու սրդերնուտ մեջ խորուրդներ գել են, դեսեք ձերքերս ու ոտքերս, որ ես ինքս եմ, շոշապեցեք ձիս ու դեսեք, վասնզի ոգին մարմին և ոսկորներ չունենար, ինչպես ես կտեսնեք, որ ունիմ, և զայս ասելով ձերքերը և ոտքերը ծույս տվավ նրանց, ու դագավին իրենց ուրախությունեն չեին հավադար, զարմանքի մեջ էին, ինչ մեղք էին, չէ։ Երեք տարի սիրեցին Հիսուսին, նրա հետ ման եկան, գնացին, եկան ու հանգարց, թերչունի վես իրան ձերքից թռավ գնաց, հիմա ողբում են, լաց են լինում, հեշտ բան չի, հեշտ բան չի, ու հանգարց հայտնվեց, ասում են, ոգի ենք տեսնում, իրենց սրդի մեջ են մտածում, իրենց սրդի մեջ ասում են, իր ոգին գլինի սա անպայման, ինքը չի։ Եվ Հիսուս իրենց սրդի մեջ եղածը գարթում էր, ասում է, ինչ եք այդպեսի բան մտածում ձեր սրդերի մեջ։ Ես ինքս եմ, դեսեք, եկեք, բռնեք, շոշապեք, ոսկոր ունեմ, մարմին ունեմ, ոգին ոսկոր մարմին չի ունենա, դեսնում եք, որ ես ունեմ։ Վախվխելով մոտեցան, բռնեցին, շոշապեցին, վիզը պատատվան, համբուրեցին, ինչ ասես շարին։ Մենք էլ լինեինք, նույնը գանեինք։ Մայն որ չգար, հիմա արդեն գա։ Իրենք մեր ելներից հարություն արան արդեն Հիսուսի հետ։ Դասը գույսերի արագը գիտեք, չէ, դասը գույսերի արագը, այն ժամանակ ինչ եղավ, իմաստում գույսերը դերոչ հետ հարսանիքը մտան և դուրը պակվեց, դուրը երբ պիտի պակվի, հապիշտագությունից հետո, հիմար գույսերը դուրսը մնացին, գնացին յուղ պնդրելու, գեսկիշերին յուղ չկա, խանութ չկա, սուրպոքի չկա, Եվ եկան, տեր, դուրը բաց մեզի, և ներսեն ասավ մեկտի գացեք, ես ձեզի չեմ ճանչնար։ Ոչ թե հիմա չեմ ճանչնար, ես ձեզ չեի ճանչնար, ես ձեզ չեմ ճանչնար։ Պարկ աստո դերը մեզի ճանցավ, մենք հույսով ու հավատքով լծված ենք,
մենք պիտի հարադևենք մինչև վերջ, մինչև դերոջը գալուստը լինի։ Ես մի վկայություն էլ գարտամ ու վերջացնեմ։ Պետրոս Արաքյալը հետևյալն է ասում, Պետրոս Արաքյալը, երկրորդ Պետրոս, առաջին գլուխն է, և ասում է Արաքյալը, որ Աստված ձեզի օժդել է ամեն բաներով, դուք ավելացրեք առաքինությունները, ու Թամարը, քանի որ այս բաները ձեր վրա կան գտնվին ու գաջին, բարապ և անմդուղ չեն ըներ ձեզ, մեր դեր Հիսուս Քրիստոսը ճանչնալու մեջ։ Եթե մենք ուշադրություն դանք մեր հոգևոր կյանքին, մեզ բարաբ ու անմդուղ պետի չանի, մենք պետի ճանչնանք ճշմարտությունը։ Ուրեմն մենք ճանչծված ենք Տերոջը կողման է։ Բայց որունքով այս բաները չգան, անիկա գույր ու գարջադես է, որ մորսերը իր առաջվա մեղքեր են մաքրվիլ, ասորը մար եղբայրներ ավելի ջանքրեք, որ ձեր գոչումը և ընդրություն բարը գործածեց Արաքյալը, ընդրություն բարը գործածեց Արաքյալը, այսինքն ճանաչելն է, գոչում և ընդրությունը հաստատեք։ Եվ այսպես անելով բնավ բիդի չվրիբեք, կանզի այսպես ձեզի առադորեն բիդի շնորվի մեր դեր ու պրգիչ Հիսուս Քրիստոսի հավիդենական թագավորությունը մտնել։ Փառք իր անվանը, այսքանը, մինչև այստեղ դերը օգնեց մեզի, Աբենեզեր։